Հրանտ Մաթևոսյանը 23 տարեկան էր, երբ նոր ընդունված օրենքը գյուղացիներին արգելում էր ձի պահել, այն համարելով ավելորդ շքեղություն։ Նրա հայրը ստիպված էր շատ էժան գնով վաճառել իրենց ձիուն, բայց երբ մոտեցավ ձագ ունենալու ժամանակը, ձին փախավ ու վերադարձավ նախկին տիրոջ մոտ։ Մաթևոսյանի հայրը կոշտ, զուսպ մարդ, որը զգացմունքներին հազվադեպ էր տրվում, այդ օրը կնոջ ներկայությամբ լաց եղավ։ «Ես կգրեմ ու թույլ կտան դարձյալ ձի պահել», ասել էր նա հորը, եւ հենց այդ պատմությունն էլ ստիպեց նրան գրել։ Իսկապես, իմ ամենաագրեսիվ, ամենասրված ցանկությունն այն էր, որ հորս ձին վերադարձնեն։ Արդյունքում ծնվեց ահնի ձոր ակնարկը, որը միաժամանակ եւ կրակ դարձավ գլխիս վրա, եւ ինձ գրականության առաջին պլան մղեց, տարիներ անց ասել է Մաթևոսյանը։ Ակնարկի պատճառով Մաթևոսյանին հեռացրեն ինստիտուտից ու աշխատանքից, թերթերին էլ հանձնարարվեց նրանից ոչինչ չտպագրել, բայց իրական տաղանդը ոչինչ ու ոչ ոք չի կարող սպանել, եւ Հրանտ Մաթևոսյանը դարձավ հայ լավագույն արձակագիրներից մեկը։ Դեռ շատ չպատմված պատմություններ ունեմ քեզ համար, եթե կարևոր է հիշողությունը, բաժանորդագրվիր։